Շարել ձեզ իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք բանաստեղծ Հայաստանի գրողների միության անդամ Խաչիկ Մանուկյանին։ Շնորհակալություն մեր հրավերից մերժելու համար, պարոն Մանուկյան։ Սիրով։ Այսօր ձեր որդին վաճագանը հերոսացումից հետո ստացավ Վազգեն Սարգսյանի անվան դիպլոմը։ Որպես հայր, ինչ եք զգում այս պահին։ Գիտեք, որ արժևորում են իր հերոսացումից հետո, արժևորում են նաև իր գիրը, իր ստեղծածը, շատ կարևորում են, որովհետև մենք չպետք է կորցնենք մեր հերոսների կատարած աշխատանքը։ Վազգեն Սարգսյան, այս մրցանակը, որ ստացավ, սա գրողների միություն և երկրապահ համատեղ մրցանակներ, և ուրեմն սա արդեն իր երրորդն է, որտեղ ստացել էր Արցախի մեդալ, Մոնթեի մեդալ և հիմա Վազգեն Սարգսյան։ Գիտեք, սա նաև համարում եմ օրինաչափություն, որ իրեն գնահատում են, որ իր մասին խոսում են ընկերները, որ գալիս պատմում են իր սխրանքները, իր արած գործը այս պատերազմում, ես իհարկե տեսնում եմ, որ դա մեծ գործ է, և գիտեմ, որ գնալով ավելի կճանաչեն իրեն, այսօր դպրոցներից մեկում հանդիպում էր, և այդ հանդիպման ընթացքում հնչեցին իր ստեղծագործություններից, ես լավ էի զգում, որ նոր սերունդը այդ հերոսական ոգին կրում է, նոր սերունդը հաղորդվում է այդ հաղթական շնչին, և իր հերոսներով է մեծանալու, այդ կերպարներով է մեծանալու։ Եվ մի բան, որ շատ ցավոտ է, ես իրեն կորցրեցի և բոլորը գտան իրեն։ Ես հիմա այդ զգացողության մեջ եմ, կարծես իմ որդուն վաճագանին կորցնելով նրան բոլորին ընծայեցի, կամ ինքը իրեն, որովհետև ես չէի որոշել իր ճանապարհը, նա ինքն էր գնում այդ ուղիով, այդ հաղթականությունը իր մեջ էր, ինքն էր այդ հերոսների կերպարներով մեծանում, և իր ժամանակի և պատմության մեջ եղած նժդեհով և դեպի հեռուն Տիգրան Մեծով, ինքը իր պատմության հաղթական էջներ իր մեջ պահում, և ընդհանրապես այս փոքր Հայաստանի մեջ չէր ապրում, ինքը ապրում էր այն մեծ Հայաստանով, այն ոգեղեն Հայաստանով, որը կարողացել էր գրքերից, հիշողությունից և գենով ժառանգել։ Խոսեցիք նժդեհի մասին, այն նժդեհի, որին այսօր ֆաշիստ են անվանում։ Գիտեք, չէի ուզի տգետների մասին, դա տգիտություն եմ համարում, որովհետև նժդեհը լինելով ազգային գաղափարների կրող, նաև մարդասեր երևույթ է։ Եթե նրանք ֆաշիստ են անվանում, նաև պիտի ապացուցեն այդ ֆաշիզմը, որով նա փորձել է կործանել։ Նժդեհը ընդամենը իր ազգին հոշոտողներին, իր ազգի վրա արձակվողներին հակադարձել է, եթե ֆաշիզմ է այն, որ քեզ ոչնչացնում են և դու պաշտպանվում ես, և դրա համար հզոր մի երևույթ ունես, որը կարողացել է Սյունիքը պաշտպանել, որը հաղթական էջերով է լցրել իր ժամանակը, դրանք, գիտեք, դավաճան չեմ ուզում ասել, չգիտեմ, տգիտություն ասեմ, կամ ազգային պատկանելությունից դուրս, գուցե նաև լրտեսներ են, որոնք եկել են հատուկ առաջադրանք կատարելու, նրանք տեսնում են, որ և նժդեհի նման հերոսները, և ընդհանրապես մեր ամուր հավատը, որը պայմանավորված է մեր սուրբ առաքելական եկեղեցիով, դրանք փորձում են այն ժամանակ, երբ որ հանդիպումներ էին անում այդ տարբեր աղանդները, մենք լրջորեն չէինք վերաբերում դրան, որ գալու է մի օր, որ այդ աղանդները փորձելու են փշրել այն արժեքները, որոնք հային հայ են պահում, որոնք մեր պետականության սյուներն են, մեր երկրի ամրություններն են։ Այսօր ես նայում եմ այդ ողերմելիներին, որոնք շատ հանգիստ խոսում են տարածքներ հանձնելու մասին, որոնց վաճագանի խոսքով ասած աշխարհը քաղաքացու զգեստներ են հագցրել և ծիծաղելիորեն նետել են մեդան, և սրանք փորձում են մեզ ապացուցել, որ իրենք մարդասիրական արժեքների կրող են, իրենք բարձր արժեքների դավանողներն են, ոչ, դրանք փուչ գոյանքներ են, դրանք գետնակարժ գոյանքներ են, պիտի ասեմ, որոնց տրորելով պիտի առաջ անցնի մեր սերունդը, և հայը մնալու է, սրանք ուզեն թե չուզեն այս պահական գոյանքները, ուզեն թե չուզեն, սրանք իհարկե եկան և հաջողեցին այս պահը, ուրեմն մեր այս դարը շրջանում հաջողեցին ներկայանալ, մեր ժողովուրդը կարոտ էր, գիտեք, սիրո, կարոտ էր շոյանքի, դե նայեք, մենք եկել ենք, ասենք իմ սերունդը եկել էր և ժառանգել էր հա ցեղասպանության հիշողությունը, և այդ հիշողությունն էր, որ մենք ոչ թե ցավով էինք միայն կրում, մենք վրեժի զգացում ունեինք, մենք դեպի հաղթականությունն էինք մղվում, մենք ուզում էինք այդ պարտության էջը սրբագրել և հաղթականության մղել։ դրանից հետո ինչ կատարվեց, ունեցանք երկրաշարժ, ծանր կորուստներ,
հետո ուրեմն ազատամարտ Արցախյան եւ նորից կորուստներ, բայց այս դեպքում պիտի ասեմ, որ հաղթական շնչով մենք փառատում գտանք։ Մենք տեսանք, որ այո, շատ ծանր տրվեց այդ հաղթանակը մեզ, բայց մենք ի վերջո հաղթության հասանք եւ այդ հաղթանակով պիտի որ որոշակիորեն մեր մեջքը ուղղեինք եւ կարողանայինք առաջ գնալ, ինչը եւ արվում էր։ Բայց մենք այդ տարիները ճիշտ չգնահատեցինք, գիտեք, եւ մեր ժողովուրդը որ անընդհատ զրկանքներ կրեց եւ կարոտ մնաց այդ շոյանքին, այսօր խափեությամբ դա մատուցեցին, հիպնոսացրեցին պարզապես, այդ մարդկանցից հաց կիսեցին, ինչ գիտեմ, գինու բաժակներ վերցրեցին, այս խափեությամբ նրան տարան սպանդանոց ուղարկեց, հոգեբանորեն ազդեցին մարդկանց վրա, որոնք քնքշության կարիք ունեին, որոնք սիրո կարիք ունեին, ունեին, այո, այդ սիրո կարիքը մեր ժողովուրդը ուշադրության կարիք ուներ, խոստովանենք, որ նախորդ իշխանություններն էլ չեն փորձել հասկանալ, ընկալել ամբողջովին մեր ազգին։ Եվ մի բան էլ, որ մենք ոգեղեն արժեքները շրջանցելով անընդհատ մղվեցինք նյութապաշտության, այդ նյութապաշտությունը, այդ իրին պարտվելը ամենախայտառակ պարտությունն է, գիտեք, երբ մարդը մարդուն պարտվում է, կգա մի օր էլ կհաղթի, բայց երբ նյութին է պարտվել, այլևս հաղթանակներից չի կարող խոսել։ Ինչ ես գում հայրը, որի որդու այրամբ ներկվեց հողը եւ շատ քաջորդիների այրամբ ներկվեց, հանձնում են մի օրում Թուրքին, Ադրբեջանցուն։ Դա իմ համար այլևս սրբացած հող է եւ չգիտեմ ով ում է հանձնում, եւ այս պարտության շունչը իհարկե կվերանա։ Մենք իհարկե այս պարտության թիկնոցով այսօր շրջողներին դուրս կշպրտենք իմ հայրենիքից, որովհետեւ չի կարելի այդ հաղթականությունը փոխել պարտության։ Գիտեք, քաղաքական այս պարտությունը, որը իրենք կրել են եւ փորձում էին ներկայացնել, որ գիտեք, այս զորքները, այս զորքները, այս բանակներ թուրքական, ադրբեջանականին պլյուս այդ ինչը արաբական վարձկանները, ինչի՞ էպես եղավ։ Բա ուր էր ձեր միտքը, բա ու ինչի՞ չէիք կարողացել այնպես անել, որ մի ֆրանսիական գումարտակ էլ ձեր կողմից լիներ, կամ ինչ-որ զինամթերքներ էլ մեզ մատուցվեր, որոնցով ասեինք, որ ահա, այս օժանդակումն էլ մենք ունեցանք այս մարտերում։ Այսինքն ինչա տեղի ունեցել, խայտառակ պարտություն, որը փորձում են զինվորին ուղղել, այն զինվորին, որը իր ոգու ուժով, իր կամքով, իր հզորությամբ կարողացավ բարձր տեխնիկայով հագեցած այդ զորքին պարզապես հակահարված տալով հետ շպրտել, եւ այն տեղանքները, որոնք մնացել էին չնվաճված, դրանք հետո բոլորս տեսանք, որ ավարտից հետո վերադարձվեցին։ Այսինքն սա պարտության մի տեսակ էր, որը մենք երբեք չէինք տեսել։ Ես գոնա չէի պատկերացնի, որ կարա մոտենա նման մի պա, որ խայտառակ պարտությունը քաղաքական ուժի կծավալվի մեր ամբողջ երկրի վրա, եւ նրանք այդքան ուրեմն բարոյականություն էլ չունեն, որպեսզի հայտարարեն, գիտեք, այո, սա մեր քաղաքական պարտությունն էր, այո, մենք խաբվել ենք, ինչ ուժերի են խաբվել, գուցե դիտավորություններ չի եղել, գուցե իսկապես իրանք մղվել են, գուցե իսկապես խաբվել են արտաքին ինչ-որ ուժերի, որոնք ինչ-որ խոստումներ են տվել, երկրին առաջընթաց են խոստացել, խաղաղ ու անհոգ կյանք են խոստացել, որի լրիվ հակառակը եղավ, այսինքն կործանեցին այս հզոր սերունդը տարան կործանման, այդ քաջերին թողեցին մենակ այդ թուրքական, չգիտեմ, հատուկ ջոկատայինների դեմ անզեն, ընդամենը ինքնաձիգերով նրանք կռվում էին, չգիտեմ, հազար ու մի տեսակ տեխնիկական այդ միջոցների դեմ, որոնք անգամ նրանց պետք էլ չէր մարտի դաշտային տաներից կառավարում էին, բոլորս էլ գիտենք այդ անոթաչուները, կամ չգիտեմ, մենք դեռ այդ 80-ականների զենք էինք ասում, հիմա կարծեմ ավելի հին զենքերով էինք, թելով փորձում էին քաշել այդ զքանները եւ հարվածել այդ հրետանին աշխատում էր այդ կարգով, այն դեպքում որ նրանք վերջին ճիճն էին բերել, եւ մեր զավակները կարողացան կանգնել, այո, կանգնեցին, եւ շատ լուրջ բաներ հայտարարում են, որ եթե այդ առաջին շաբաթում այդ պարտությունը չեղավ, այլևս անհնար էր որ պարտություն լիներ, եւ այդտեղ էլ պիտի ասեմ, որ չկարողացան ճիշտ կազմակերպել, եւ ի վերջո, գիտեք, պիտի ռազմական գիտելիքներ ունենային, որպեսզի այս պատերազմը ղեկավարեին։ Ո՞ւմն էր այդ գիտելիքը։ Այդ որ ասում են, ես գերագույն գլխավոր, ի՞նչն եմ, զորավարն եմ, չգիտեմ ի՞նչն եմ, այդ ո՞ր մի գործողությունը մարտական իրականացրեցին, որտեղ երևաց նրա փայլուն միտքը, որը այդ որ ստորագրում էր արդեն այդ կապիտուլացիոն թղթերը, որ ցույց էր տալիս, որ ինքը այդ խայտառակ թուղթը պիտի համարի, որ գիտեք, փրկեցի կյանքեր, ում կյանքը փրկեցիր, քո կյանքը, քո ընտանիքի կյանքը, ժամանակին թողնում դու մեր կյանքը չես փրկել, դու մեր հզորներին տարել ես, եւ
չարժևորվեց անգամ նրանց հաղթանակը։ Դա չի կարող անգամ այդ արժևորի, որովհետև ասում մեր զինվորը պարտվել է։ Եվ դրանցից մեկն էլ հայտարարում է, դրանք եմ ասում, որովհետև ես չգիտեմ ովքեր են իրենք, անկեղծ եմ ասում։ Ես այլևս չեմ հասկանում նրանց ներկայությունը, մի ժամանակ Սորոսա մետ են, չգիտեմ ինչա մետ են, Եվրոպա մետ են, եւ այդ մետերն էլ չգիտեմ, բացի հայա մետից ամեն ինչ դրանց մասին լսել եմ։ Եվ դրանք, որ ասում եմ, դրանք այ դրանք են, որոնք եկել են եւ չեն հասկանում իրենց անելիքը եւ ասում են դուք պարտվել եք։ Այդ դուք ով ենք։ Ով ենք Սորոսնա պարտվել, չգիտեմ, Պուտիննա պարտ, իրենք ընդհանրապես ով են եւ մենք ով ենք։ Այսինքն այդ բաժանումները, որ արել են, հենց սև ու սպիտակ էին ասում, չգիտես ինչեր էին որոշում, բայց իրենք եկան գույնավոր վիճակով, կարծեմ, թե սև ու սպիտակով չեկան, ինչ որ բազմագույն եկան, ինչ որ տրանսգենդերների ելույթներով էին հանդես գալի, այ դրանցից ոչ կարող սպասենք լուրջ բան։ Ոնց կարող ենք մեր ժողովուրդը, մեզ այս խեղճ ու կրակ, այս համով հոտով ժողովուրդը, որ հույսեր կապեն այս ողորմելիների հետ, ոնց կարա ինչ որ լուրջ բան ակնկալի։ Երբ այս ամբողջ արարմունքից հետո, այս ավերումից հետո նստել են եւ ասում են, գիտեք, ՀԴՄ-ների աճ ենք ունեցել։ Մենք այս խայտառակության մեջ ենք։ Այո, ցավում եմ իմ ազգի համար, իմ կրտին անգամ խափված ժողովրդին, իսկապես ցավում եմ, որ այսօրն ենք մենք ընկել։ Ես գիտեմ, որ շատերիս համար դառը օրեր են, առավել եւս նրանց, ում զավակները հերոսացան, սխրագործեցին, եւ երբ գնում եմ Եռաբլուր, այդ պատկերին երբ հաղորդվում եմ, այդ անմահականների շունչը երբ զգում եմ, ես նրանց երբեք չեմ զգում հեռացած այս մոլորակից, ես հայտարարել եմ, որ մեր զարթոնքը լինելու է Եռաբլուրով։ Եվ այդ զարթոնքի առաջ ովքեր կկանգնեն, ինչ ողորմելի որ կհայտնվի, պարզապես կփոշիանան։ Կփոշիանան եւ նրանց ոդկերի տակ, ոգեղեն հզոր ոդկերի տակ, եւ այն նժդեհի ոդկի տակ, որին այսօր փորձում եք անվանարկել, այ ողորմելիներ, նժդեհի մի ապրած մի օրը ձեր բոլորի կյանքը գումարած իրար չարժի։ Չեք կարա հասնեք այդ կյանքին։ Գրել եք, թուրքերի ձեռքով ջահելությանը կոտորեցին, նժդեհին ֆաշիստ անվանեցին, թափվեք հայր, արդյոք մենք սթափվել ենք։ Ես պիտի ասեմ, որ չեմ ընդունում, երբ իմ հայրենակիցներին անվանարկում են, երբ ասում են ինչ որ անուններ ժողովրդի մի հատվածին, կամ փորձում են առանձնացնելով ասեն ժեղ, էս, ոչ, մեր ժողովուրդը իսկապես խափվել է։ Եվ խափած ժողովրդին շատ դժվար է, գիտեք, նորից ցույց տալ, որ կա այսպիսի ճանապարհ, կա այնպիսի ճանապարհ։ Ես շատ կուզեի, որ հիմա ազգային ուժերը, այն ուժերը, որոնք հայամետ ուժերն են, իսկապես մեր երկրին, մեր ազգին ծառայող ուժերն են, գային առաջ, ներկայանային, խոսք ասեն։ Ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր հենց վաճագանը ուներ ընկերների խումբ, որոնք փորձում են երիտասարդների մի կառույց, երիտասարդական մի կառույց ստեղծել, որոնք պիտի ազգային արժեքներ հնչեցնեին, որոնք գալիս էին, այո, ազգապահպան գաղափարներով, եւ իրենք էլ ծաղրում էին այս սուտ գլոբալիստներին, որոնց թվում էր, թե ազգային մշակույթները խեղելով, ոչնչացնելով, ինչ որ մի հաղթական հանգրվանի են գալիս։ Եվ սրանց համար իհարկե ինչ սահման, ինչ հայրենիք, գիտեք, եթե մարդը խոսում է եւ ոչ թե իր պապու տատից լսած մի տողի ասում, կամ իր հորու մորից լսած մի բառի ասում, անընդհատ սա էս է ասել, նայ, արա ձեր հերնումները հեշտ բան չեն ասել, ձեր տատն ու պապը ձեր գլուխը հեշտ չեն շոյել, մի քաղցր բառ ասեն, որ այսօր դրանով հպարտանաք, հնչեցնեք, հասկանաք, դուք էլ մարդ եք եղել, ընտանիք եք ունեցել, ընտանիքում եք մեծացել, ձեր գլուխն էլ ձեր պապն ու տատը շոյել են, քաղցր չիր տարով մի քաղցր բառ են ասել, այդ ինչ ողորմելի վիճակ է եղել, այդ ինչ ատելություն է եղել հայի հանդեպ, հայկական արժեքների հանդեպ, որ այսօր փորձում են ամեն ինչը վերացնել։ Եվ անհագությունը, եւ այդ սառնասրտությունը, եւ նայում եմ այս մարդկանց, ես տեսնում եմ, որ սրանց մեջ հոգի էլ չկա։ Այդ հոգին կարծես ինչ որ աներևույթ սպրիչներով կարողացել են դուրս քաշել ու տեղը ներարկել են բաներ, որոնք ոչ մարդկային են, ոչ անասնական են, չգիտեմ, դա ինչ որ մի նոր երևույթ է, հիբրիդային ինչ որ նոր բան է, որ երևի եկող սերունդները կկարողանան գնահատականը ճիշտ տալ։ Վաճագանը 2018 թվին դեռ գրել էր, չէ՞, այդպիսի տողեր։ Վաճագանը գրել էր, անդրադարձումներ արել էր, եւ Վաճագանը ասում էր, գիտեք, Վաճագանը հզոր մարդ էր, եւ նաեւ ասեմ, որ միայն այդ հաղթական ուժը չէր, իր մեջ նաեւ այդ բարության ուժը կար, ինչպես բոլոր հզորները նաեւ բարության կրողներ են, եւ իր մասին այդ պատերազմի օրերին կատարված շատ-շատ գործողություններ, երբ հետո կներկայացնեն իր ընկերները, կտեսնեք ինչպես է վիրավոր ընկերոջը հասցրել այդ կրակների միջով տարել, շատերը ասում են, գիտեք, հնարավոր չի, չէ, կարողացել է հասցնել իր
ընկերոջը, գյումրեցի ընկերոջը տարել է ուրեմն այդ հոսպիտալը եւ այդ բուժումներն է կարգավորել եւ նորից մարտերի է մղվել։ Այս ամեն ինչը ուրեմն կա վաճառականը գրել էր եւ հավելել էր ձեր պարտությունը, նաեւ մեր պարտությունն է լինելու։ Հենց ինենց էր սթափեցնում հենց ակունքից, հենց սկզբից։ Եվ նա ոչ թե ասում էր խոսքերի վրա հույսերը դրեք, սիրում եմ ձեզ կամ չգիտեմ ինչ որ բարեր, բարակույտեր, գործի անցեք, գործնական քայլեր արեք։ Եվ ի վերջո ես մի բան եմ ասեմ, մեր շուրջը անընդհատ հնչեցվում էր, եղել են կողոպուտներ, եղել են դավաճանություններ, այս են եղել, այն են եղել։ Մենք քանի հոգի տեսանք այդ կողոպուտողներից, որոնք դատապարտվեցին, որոնք իսկապես իրավաբանորեն հասկացան, որ սրանք կողոպտիչներ, թալանիչներ էին կամ չգիտեմ ինչ էին, որևէ մեկին չտեսանք, բայց օրինականացված պարգևավճարները մենք անընդհատ տենում ենք, չէ՞, ասում են, պարգևավճար էս ինչ գումարի չափով մի սենց մեքենայով բերում, դատարկում էին այդ ազգային ժողով մանկապարտեզի վրա եւ հետո գնում էր մեքենան նորից, որ հարկատուների գումարները բարձր ու գար այդ պարգևավճարների տեսքով նորից դատարկեր այնտեղ ու գնար։ Այսինքն օրինականացված այդ խլումները իրավաբանորեն մերժելի չեն, դրանք պարգևավճարներ են, պարգևավճարներ նրանց, ովքեր երկիրը տանում էին դեպի անդունդը, եւ այդ աշխատանքի համար մարդիկ պարգևավճարների են արժանանում։ Եթե սա գնահատելի է եւ սա, եթե մենք արժևորում ենք, որ այո, նրանք կարողացան հաջողությամբ իրենց առաքելությունը կատարել, կործանել մեր հայրենիքը, մեր պետականությունը քանդել, մեր սահմանները փոքրացնել, այս Հայաստանը, որը արևը բացվում էր եւ լայնատարած արդեն վիճակ էր տեսնում էինք, ինչ մեջ մեծ արշալույսը, հիմա այնքան են փոքրացրել, որ այդ արևի տեղն էլ չենք կարող զգալ, տեսնել, որովհետև առաջի հերթին մեր հոգիներն են հիմա տխրությամբ լցված։ Եվ ես զարմանում եմ, գիտեք, ես վիճակի վրա, երբ կարողանում են անտարբերությամբ առաջ ընթանալ, կամ էլ արդեն անզորությունը հասկացել են իրենց եւ փորձում են ուղղակի թինք տված այդ վերջին շնչով պահել կամ ձև տալ, թե երկիր են ղեկավարում, երկիր են պահում, չէ, չկա։ Մենք արդեն հասկանում ենք, որ այս պարտության կրողները, այս պարտության սիմվոլները չեն կարող մեզ համար որևէ պիտանի բան անել։ Եվ պիտի ցավով ասեմ, որ շատ սպասում էին նոր դեմքերի, շատ սպասում էին, բայց անընդհատ տեսնում ենք հին գործիչների։ Սա հարգելին ունեն նույնպես ցավոտ կողմ է, գիտեք, որովհետև նշանակում է սպառվել են, հա, մեր քաջերի ծնունդը, մեր քաղաքական գործիչների ներկայությունը, ասենք սերունդ, որը պիտի բերեր ուժը, այն մտածողությունը, ազգային այն ներուժը պիտի վերհաներ, որով պիտի կարողանար մեր երկիրը այս ցավոտ վիճակից դուրս բերել։ Ես հիմա նորից տեսնում եմ քաղաքական, ուրեմն այն գործիչներին, որոնք նախկինում են միշտ հանդես եկել, էլի թող լինեն, բայց առաջնորդները պիտի լինեն նոր անուններ։ Ես կարծում եմ, այո, պիտի լինեն այն սերունդից, որոնք պատերազմում էին, այն սերունդից, ովքեր հաղթական կանգնում էին, նրանք պիտի լինեն առաջնորդողները, եւ նրանց մեջի գիտունները, նրանց միջի խիզախները, անալիտիկ մտքով ոշտվածները պիտի կարողանան մեզ առաջնորդել, որպեսզի կարողանան եւ տեսական գիտելիքներ, եւ կենսականորեն հիմնավորված գիտելիքներով հանդես գալ, ոչ թե գրքային մոտեցումներով։ Գիտեք, ես հիմա տեսնում եմ, որ շատերը դուրս են հայկական մշակույթի կրողները, չեն դուրս են դրանից։ Ես ընդունում եմ, որ ցանկացած, ուրեմն երկրի եւ գրականություն եւ չգիտեմ ինչ մշակույթ շատ լավ է ճանաչելը, իմանալը, բայց դու պիտի հանդես գաս քո երկրի մշակույթի անկյունակարը, պիտի լինի քո երկրի մշակույթը, դու այդ ուղությունից պիտի կարողես գալ։ Եւ ես միշտ ասել եմ, եւ հիմա էլ չեմ զլանում ասել իմ սիրելի հայրենակիցներին, որ գիտեք, Վիկտոր Համբարձումյանը երկիրը չլքեց, ինչի, որովհետեւ նա հայկական մշակույթի կրողն էր, բազմաթիվ երկրներ նրան հրավիրում էին աշխատելու իրենց գիտական կենտրոններում, բայց Համբարձումյանը, լինելով համազաս Համբարձումյանի որդին, ով գրականության հրաշալի գիտակ էր, թարգմանիչ էր, որդուն ներարկել էր իրական արժեքներ, եւ նա հասկանում էր, որ Հայաստանից դուրս չի կարող ապրել, եւ ահա այս մոտեցումներն էր, որոնցով այդ գիտնականները, եւ ուրեմն գնամ ավելի ուրեմն հետ, այն մշակույթի գործիչները, որոնց Միասնիկյանը հրավիրեց, նրանք եկան Հայաստան, նրանք եկան Հայաստանի ոգեղեն ուժը կայացնելու, որովհետև գործիչները այն ժամանակ հասկանում էին, որ պետությունը այսպես չորուց ցամաք որոշումներով չի կարող լինել, պետությունը, երկիրը, հայրենիքը նախ եւ առաջ ոգեղեն արժեք է։ Հայրենիքի գիտակցումը եւ այս սորոսականների մուտքը
դա բացասական չանդրադարձավ մեր երկրի վրա։ Իհարկե անդրադարձավ, իհարկե արդեն տխուր է, որ ականներ են ասում այս ու այն խմբավորմանը։ Ես եթե որևէ մեկին ականով դիմեմ, պիտի ասեմ, եւ լավ զգամ, պիտի ասեմ հայկականը։ Ես այդ հայկականը չեմ տեսնում դար, ես չեմ լսում, որ այս հայկական խումբը, այս հայկական, կամ պիտի կրկնվեմ, մարդիկ գան, ովքեր խոսեն իրենց հզոր նախնիների անունից, որոնք ի վերջո մեջբերումները անեն մեր քաջերից, մեր հզորներից, մեր խիզախողներից, մեր գիտուններից եւ մշակութային գործիչներից, գրողներից, որոնք մեծ վաստակի տեր են։ Այսօր էլ մենք լուրջ քաղաքացիություն ունենք, այսօր էլ լուրջ մշակույթ ունենք, բայց այս ամեն ինչը մեր աչքի առաջ ոչնչացնում են, չէ՞։ Եվ դրա ապացույցն է, չէ՞, իրենց դեմքին են ցույց տվեցին ուզանկուզանկով եւ թավալվելով հատակին փորձում էին մեզ ցույց տալ, որ դա մշակույթ է, որը մենք չենք ընկալում։ Իրենց պատկերն էր դա, տիպիկ իրենց պատկերը, այդպես թավալվեն եւ դրա մեջ արժեվորում փորձել գտնել եւ ծաղրեն նրանց, ովքեր դա չեն գնահատում։ Այսինքն մենք չգնահատեցինք այդ փալասվելը, մենք չգնահատեցինք այդ թավալումը փոշիների մեջ, եւ նրանց դեմքը, իրական պատկերը մեզ համար զզվելի եղավ ուղղակի։ Եվ ահա այդ արժեքները, որ ասում եմ իրենց համար սրանք էին, ինչ էր սա նշանակում, իրենք գումար էին ներդնում նաեւ դրա համար։ Այսինքն այդ նախարարությունը, որը կայացել էր, իմ նախարարությունը չէր։ Այդ մշակույթի նախարարությունը հայ մարդու հետ գործ չուներ։ Այդ մշակույթի նախարարությունը եկել էր ընդհակառակը, հայկական արժեքները վերացնելու։ Եվ այդ մշակույթի նախարարը խելոք կամակատար էր, երևի ինքնությունը չուներ։ Երևի իրեն հանձնարարել էին, գլխին էլ կտացրել էին, ասել էին կատարի։ Ես սա հասկանում եմ, որ այդ ինքնուրույնությունի զրկվածները չէին կարող ինչ-որ բան անել, կամ գուցե իսկապես իրենց մտածողությունը դա էր։ Ուծ իսկապես հասկանում էին, որ հուզանք ու զանգը լուրջ ծերունդները վերելու, տաղանդները արթնացնելու, եւ հիմա մենք քաղում ենք դրա պատուղները։ Մենք հիմա այս պարտությունը քաղաքական իմաստով եմ ասում, այս քաղաքական պարտությունը իրենք վերում էին, ահա ամրագրում էին նման մշակույթով։ Դրանք իրար հետ ի վերջո կապակցված են։ Այդ ոգեղենությունը, ինչը որ իրենք վերում, դատարկությունը իրենց պատկերներ, ես տիպիկ պատկերներ։ Ձեր որդին ուզում էր հեռուստակենտրոն ստեղծել, հետո եք իմացել դուք։ Այո, Վաճագյանի ծրագրերի մեջ կար, երբ արդեն իր էջը ինձ համար հասանելի էր եւ ես կարդում էի, տեսնում էի, որ իր համար ծրագրերից մեկն էլ դա է եղել, հետո իր ընկերները ինձ ասացին, որ նեղվում էր, որ այդ կենտրոնները չեն ստեղծում, որոնք կարող են մաքուր լրատվություն հասցնել մարդկանց եւ չունենան կուսակցական ուղղորդումներ։ Ի վերջո ազատորեն ներկայացնեն այն, ինչ տեղի է ունենում, եւ եթե որևէ բան փորձում են մեկնաբանել, ճշմարտության սահմաններում լինի։ Պատմությունը մեզ համար ոչ հեռու պատմությունը ցույց է տվել, որ այն գործիչները, որոնք ազգային գաղափարներով առաջնորդվել են, նրանք, ովքեր իրենց ազգի համար զրկանքներ են կրել, մեր աչքի առաջ էլ, չէ՞ կա, Պարուր Հայրիկյանը, ասենք այդ մեծ անհատականությունը, ով իր կյանքն ա նվիրաբերել, իր երիտասարդ տարիներն ա նվիրաբերել իր հայրենիքի ազատությանը։ Ինչի եմ ասում, որ բոլորը լսեն, հասկանան, որ նրանք, ովքեր իրապես ծառայում են իրենց հայրենիքին, նրանք ոչ թե գալիս են եւ օրերի ընթացքում որևէ կուսակցություն բացելով, ստեղծելով մեծ հարստության տեր են դառնում, ընդհակառակը զրկանքներ են կրում։ Այո, զրկանքների գնով են կարողանում իրենց խոսքը առաջ տանել։ Եվ Հայրիկյանը, այո, այն առաջնորդներից էր, ով իր անձնական եւ իր համախոհների անձնական զրկանքներով կարողացան այդ ազատությունը, այդ անկախությունը շեփորել աշխարհով մեկ, հայի համար այդ ազատությունը եւ ներկայանալի դառնալ, եւ դրանով իսկ նաեւ բոլորիս համոզիչ կերպով ասել, որ այդ ազատությունն է, այդ անկախությունն է մեր լինելության գրավականը։ Եվ ուրեմն դրանից հետո ինչ կատարվեց։ Մենք այս անկախություն հռչակված տարիներին արդյոք ունեցանք իրենց ներկայությունը մեր իշխանական ոլորտներում գերագույն խորհրդի այդ շրջանից դուրս։ Եվ եկեք հիշենք այն արժեքները, այն բարձր արժեքները, որոնք մենք ունենք եւ գնահատում ենք, բանակը հենց իրենք, չէ՞, առաջի անգամ հայտարարեցին, որ Հայաստանին բանակ է պետք։ Եվ խառնվել էին իրար բոլորը, որովհետեւ նրանք չէին տիրապետում, այդ գիտալիքների տերը չէին, իսկ իրենք գիտեին, որ երկիր ունենալու համար դի բանակ ունենաս առաջի հերթին, որ քո պաշտպանությունը կարողանաս կազմակերպել, եւ նրանք հնչեցրեցին եւ իրենց վրա հարցակվեցին։ Սահմանադրության մասին նորից, չէ՞, Հայրիկյանը հնչեցրեց, մտածու ինչ սահմանադրություն, իսկ հիմա այդ նույն սահմանադրությունը հասկանում ենք, որ գլխավոր օրենքն է, որը մարդը կարող է կամ երկրին տեր լինել, կամ օտարվել տերը լինելուց։ Սա նորից ուզում եմ հիշեցնել մարդկանց, իմ սիրելի հայրենակիցներին, որ հավատացեք բոլոր նրանց, ովքեր
ձեզ համար, մեզ համար, մեր երկրի կայացման համար զրկանքներ կրելով կարողացել են անդավաճանորեն քայլել առաջ։ Այսինքն իրենց գաղափարները, իսկ դրանք երկիրը պահելուն միտված, երկիրը շնասնելուն, պետականություն ունենալու միտված գաղափարներ են, դրանց համար իրենք միշտ ծառայել են եւ այսօր էլ ծառայում են իրենց վերջի շնչով, որտեղ իրական նվիրյալների համար ոչ մի նահանջ չի կարող լինել։ Հայրենիքը մեծագույն արժեքն է, ինչպես որ Վաչագանի համար եւ իր նման հերոսների համար, որոնց կյանքի գին արժեցավ։ Ես երբեք իրեն հերացածների մեջ չեմ տեսնում, ես իրեն համարում եմ իսկապես անմահականների շարքում, եւ այդ անմահականները դեռ խոսք ունեն ասելու, եւ իրենց ներկայությունը մենք անընդհատ զգալու ենք։ Եվ իր խոսքով ասեմ, ասում է Վաչագանը, ասում է, կարոտի թախիցը մի շփոթեք ողբերգության հետ իր գրառումների մեջ, եւ իսկապես էլ այդպես է։ Այդ կարոտը կա, այդ ցավը, այդ վիշտը ունես, բայց դա ողբերգություն չի, այդ հաղթականությունը, իրենց այդ սխրանքը, որով գիտես, որով սերունդներ են գալու մեծանալու, ես նկատի ունեմ իրական հերոսների կերպարով, որոնք իրենց նախապատրաստել էին այդ պատերազմին, իրենց երկրի համար այդ ամենածանր պահին կանգնելու, որպես առաջամարտիկ կանգնելու առջևում, այդ հերոսների կերպարը իրոք առաջնորդող է դառնալու մեզ, մեր սերունդներին։ Տիգրան Ավինյան հետ կապված վերջերս մի պատմություն եղավ, կմանրամասնեք։ Ես տեղեկացրին, որ նա հայտնել է, թե ուրեմն ինչ որ հոգեբաններ կարող են մեզ ծառայություն մատուցել, չգիտեմ, փորձել սատար կանգնել մեզ։ Ես գիտեք, չեմ կարծում, որ հերոսների ծնողները կարիք ունեն նման ծառայության։ Ես հակադարձեցի, որ այդ ծառայությունը, այդ հոգեբանների ծառայությունը անհրաժեշտ է այս իշխանությանը, այսօրվա այն իշխանությունը, որը գիտակցելով հանդերձ փորձում է շրջանցել այն մեծ, այն խայտառակ պարտությունը, որ իրենք կրել են։ Նորից եմ ասում, սա քաղաքական պարտություն է, եւ կգա ժամանակը, որ սա կապացուցվի։ Եվ ելի իրավաբանորեն, ես կոչ չեմ անում երբեք, որ գիտեք, տղայական ինչ որ հաշվեհարդարներ լինեն, այս լինի, ոչ, իրավաբանորեն սա պիտի կատարվի եւ կկատարվի, վստահ եմ, որովհետեւ իմ երկիրը լինելու է, որովհետեւ իմ հայրենիքը լինելու է։ Իսկ այդ ծառայությունը, այո, իրենց պետք է, երբ գիտակցեն, թե ինչ են կատարել, չզոհեն իրենց ընտանիքի անդամներին պարզապես։ Այսինքն ես նաեւ հղումներ եմ արել, որ իրենց մեղքը իրենց երեխաների վրա չպիտի թողնենք մենք։ Ես չէի ուզի, որ իրենց սխալը իրենց սխալի համար պատասխան տան իրենց զավակները։ Սա շատ կարևորում եմ, որովհետև մեղավոր չեն նրանք ի վերջո։ Ճիշտ է, շատերը հակադարձում են, որ դրա համար է, որ այսպիսի խնդիրներ են լինում, մի մասը դավաճանություն է որակում, մի մասը այսպես, այնպես, այնպես։ Ես այդ որակումները թողում եմ ժամանակին, ժամանակը կգա, հուզված պահերին ես էլ եմ իմ գնահատականները խիստ տալիս, ի վերջո իհարկե չի լինում համակերպվել այն բանին, որ քո հաղթական զինվորը, որը կարողացել է մինչև վերջ կանգնել, հանկարծ տանում ես եւ հայտարարում ես, ասում ես, մեր զինվորը պարտվեց։ Այն դեպքում, որ քո զինվորը այդ ամբողջ տեխնիկայի դեմ կարողացել է այնպես կանգնել, ողջ թե արդեն, չգիտեմ, անմահացած, այնպես կանգնել, որ չի թողել քո հայրենիքը վերջնականապես փլուզեն, այն դեպքում, որ այո, նրանք հաշվում էին, որ մի շաբաթվա մեջ կարող են անգամ Ստեփանակերտը ամբողջությամբ ավիրել, նվաճել։ Գերիների հարցը երկարաձգել, այդ սուքը երկարացնելը նույնպես քաղաքականություն է ձեր կարծիքով։ Ես արդեն լուրջ չեմ համարում քաղաքականություն բառը այսօրվա ուրեմն իշխանության հետ կապել, կամ քաղաքականություն այն չափով, որը չի նպաստում որևէ բան իշա իմ երկրի։ Պարտվածների քաղաքականությունը չի կարող իմ երկիրը ներկայացնել, չեն ներկայացնում այսօրվա նաև ուրեմն իմ ժողովրդի ցանկությունները, չեն ներկայացնում նաև այն ընտրողների երազանքների կատարումը, որի հետ հույսեր էին փայփայում։ Գիտեք, եթե փորձեն հիմա նորից ընտրություններ անցկացնել, այդ քաղցր մաղցր բարերով ինչքան էլ փորձեն խափել, միևնույն խափելության այդ աշճանին այլևս մոտենալ չեն կարող։ Եվ մարդիկ, գիտեմ, կան, որ նեղված են, մարդիկ կան, ովքեր այո, օտարված են եղել նախկին իշխանություններից, մարդիկ կան, ովքեր չեն էլ կարողացել շփումներ ունենալ, դռների մոտ են մնացել օրերով, չեն կարողացել հաղորդվել, որոշ փոփոխություններ եղավ։ Ես պիտի անկեղծորեն ասեմ, այո, եղավ, եւ առաջի դեմքը ինքն էր դուրս գալիս, շրջում էր մարդկանց մեջ,
բայց իցավ մեզ դա ամենը խափեությունն է, դա շղարշ էր։ Եվ այդ շղարշից դուրս մենք իրական որևէ արդյունք չտեսանք։ Եվ էլի գնամ հետադարձ մոտեցմանը իմ, որ կամ ընդհանրապես շատերի, որ սպասում էին, ահա այդ հայտարարված, չգիտեմ, դավաճանություններ, չգիտեմ, դրամաշորտումներ, այսեն մենք չտեսանք որևէ մեկին, որից ասենք, գիտեք, ահա այսքան գումար նա շորտել էր եւ դրա համար դատապարտվեց, բայց նրանք այնպես համոզիչ էին այդ ամեն ինչը ասում, այնպես էին ներկայացնում, մենք գիտեինք, որ ամբողջ այդ իշխանական թիմը թալանչիներ էին, այդ ամբողջ իշխանական թիմը եղել են այս երկիրը քանդողները, ավերողները, միջդեռ հակառակը տեսանք նրանք, թե ինչպես են կարողացել մանևրել, ինչպիսի քաղաքական հմտություններ են բանացրել, դա ես չգիտեմ, բայց իրենք կարողացել են այդ սահմանները անխախտ պահել ի վերջո։ Եվ մենք հիշեք այդ 700 հեկտարի համար ինչպես մենք զայրացանք, ինչպես մեր ժողովուրդը ծանր գնահատականներ տվեց, համարեց անգամ սա դավաճանություն, եւ այդ զոհերը մենք համարեցինք ինչի համար, ինչի 80-ականների զենք։ Բայց ես հետո հասկացա, որ այդ 80-ականները մեզ համար չէր հայտարարվել։ Դա հայտարարվում էր Ռուսաստանի եւ Ադրբեջանին, որ այդ գյադեք, ես 80-ականների զենքով էի ընտամենը, եւ ձեր այդ դաշինքը չկարողացավ ինձ վնաս հասցնել։ Ես հասկացա դա հետո, ավելի ուշ, եւ իսկապես էլ այդպես էր, եւ այդ ինչ ծրագրված էր, կարծում եմ, այո, նրանք փորձում էին այդ ժամանակ անել։ Հետո այդ տղաները կանգնեցին, հետո մենք ունեցանք այն քաջերին, որոնց նորից էս ողորմելի թիմից մեկը հայտարարեց, դա այդպես միամիտ ստացվեց, Աբաջանի մասին ասած, չէ, նա հերոս չէ, նա միամիտ ուղակի այդպես, եւ այդ ողորմելին էր նաեւ, որ Նժդեհին էր փորձում հասկացնել, որ դա ֆաշիստ է, գիտեք, շատ տխուր է, որ նմաններին մենք հիմա պիտի հակադարձումներ անենք, շատ տխուր է, որ այս պահականների մասին ենք հիմա խոսում, թողած են արժեքները, որոնք եղել են կան եւ լինելու են, եւ այսօր էլ տրորելով պարտվածներին հաղթական երթ է լինելու։ Լինելու է այդ երթը, եւ ես շատ կուզեի, որ այո, մեր ազգին նվիրված, մեր ժողովրդին, մեր պետությանը նվիրված իսկական առաջնորդներ գային, եւ նրանք ի վերջո տանային այն հաղթական ճանապարհին կանգնացնեին, որը պիտի փրկեր մեզ այս անկումից։ Սեր Սարգսյանը ելույթից իմացանք, որ անօթաչու սարքերը մերժել են։ Ես ավելի վաղ է իմացել, ես ուրեմն համացանցից տեղեկացա, որ պաշտպանության նախարարը ուրեմն հայտարարում էր, որ իրենց պետք չեն այդ անօթաչուները, որոնք համապատասխան ուրիշ զենքեր ունեն, որոնցով կարող են դիմակայել։ Մենք տեսանք, որ դա պարզապես դիլետանտի խոսք է, եւ պատերազմը սա ցույց տվեց, սա հերթական պարտվողական թիմի հերթական ներկայացուցիչն էր, որը իր, ինչ ասեմ, սնանկությունը, ռազմական իմաստով իր սնանկությունը ցույց տալով, հասկանում ես, որ ովքեր են եղել մեր ուրեմն ռազմական առաջնորդները։ Մենք իհարկե այն ազգն ենք, որ ամբողջ աշխարհում ենք տվել ուրեմն զորավարներ, տարբեր պետություններ օգտվել են մեր զորավարների ուժից, եւ հիմա մենք չկարողացանք օգտվել այս պատերազմում։ Ես տեսնում եի, թե ինչպես էին անվանարկում մեր ուրեմն գեներալներին, իհարկե նրանք ունեցել էին թերացումներ, նրանք պատերազմով անցած մարդիկ էին, եւ նրանց հետ որևէ հոգեբանական աշխատանք չէր կատարվել, այլ նրանց հետ պիտի կատարային, որովհետեւ նրանք կորցրեցին բազմաթիվ ընկերներ, նրանք անընդհատ տարիներ շարունակ, ոչ թե օրեր, տարիներ շարունակ նրանք եղան այդ պայթյունների, այդ ռմբակոծությունների մեջ, եւ այո, նրանք եկան եւ այս խաղաղ, այս, չգիտեմ, կյանքի մեջ մի տեսակ չէին կարող ինտեգրվել, եւ կլիներ, իհարկե, նրանք չէին գնացել գրականության բարձրագույն դասընթացների, որպեսզի գային կիրթ հայերենով մեզ հետ չփվեին, այո, լեզվական սայթակումներ էին ունենում այսեն, եւ դրանցով փորձում էին նրանց ծաղրել բոլորին, մոռանալով նրանց արած սխրանքները, նրանցից ինչպես էին փախնում այդ նույն ադրբեջանցիները իրենց, չգիտեմ, հազար ու մի վարձկաններով այդ կազմի մեջ, որպեսի այդ ազգերին չհարվածեմ, չասեմ, բայց մոտ 8 ազգի ներկայացուցիչներ գերվել են հայկական ուժին այդ տարիներին, առաջին ազատամարտում, այո, այդ գեներալները կարողացել են այդ հաղթանակը ապահովել, իսկ ուր էին այսօրվա գեներալները, իսկ ուր էր այն հաղթանակը, որը այդքան հնչեցնում էին, իսկ հետո ով պատասխան տվեց այդ խափեության համար, որ օր ամեն օր, ամեն պահ հայտարարվում էր, մենք հաղթում ենք։ Իմ ընկերները այսօր ասում են, լավ, մենք միջև վերջին պահը հավատացել ենք այդ ստին, այս ինչքան մեզ խապեցին, այս ինչու մեզ խապեցին, եւ նաեւ որն էր դրա նպատակը, դե խապում էիք, պետք է նպատակ ունենայիք,
Այդ խափելով ուզում էիք հաղթանակին հասցնեիք, կար դրա ծրագիրը, կար, եթե կար, ինչու էս խայտառակ պարտությունը եղավ, կամ դուք չէիք տեսնում, որ դուք այլևս քաղաքական դաշտում այն կարգի եք պարտվել, որը չի կարող հաղթանակ ապահովել մեր զինվորների համար այնտեղ, եւ մեր հաղթական զինվորը այդ քաղաքական պարտության կրողը եղավ նաեւ։ Նոր լույս տեսած ձեր մանկական գիրքը նվիրել եք ձեր հերոս որդուն, կընթերցեք մի քանի տեղ։ Սիրով, այո, մանկական գիրքս լույս տեսավ եւ այս գիրքը անցած տարի պիտի լույս տեսներ, հայտնի պատճառներով ուրեմն հետաձգվեց եւ հիմա հա նվիրել եմ ազգային հերոս ՎԱՉԱԳԱՆ Մանուկյանին եւ կկարդամ Շուշի բանաստեղծությունը այս գրքից, որտեղ անմահացավ իմ զավակը։ Ինձ ասում են մեզ տուր Շուշին, Շուշին ոնց տամ ես ուրիշի, Շուշին Շուշա կոնֆետ հոճի, որ տամ լեզվի վրա հալչի, իմ պապերի շունչն է Շուշին, Շուշին քույրն է Վանոմուշի, Շուշին ուներ սաներ ուշի, հրճակավոր դպրանոցներ, հիմա մեր տունն ու ամրոցն է, մեր շուրջ առաջ ժայռապարը, պեխի աղբյուր մամրոտ քարը, հունոտի կիրճն ու վանքերը, Շուշին ոտից գլուխ մերն է, թող թշնամից դառնա փոշի, Շուշին չեմ տա ես ուրիշին։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն էր բանաստեղծ Խաչիկ Մանուկյանը։